Ama isterseniz hani son bir vermek istediğiniz bir Ամեն մեկն իհարկե մեկ հարցի հնարավորություն ուներ, բայց եթե դուք կցանկանաք թուրք հասարակությանն ինչ-որ մի բան փոխանցել, ինչ-որ մեսիջ փոխանցել, ինչպես կուզեք, որ այն ներկայացվի։ istersiniz. Այո, կուզեմ։ Կուզեմ, որովհետև ես գիտեք ինչը ինձ զարմացրեց, ինչով դուք սկսեցիք ձեր խոսքը։ Դուք ասացիք, որ ձեր մոտ կա արտահայտություն, ջուրը փոքրին, խոսքը մեծին։ Խնդիրն այն է, որ մեզ մոտ էլ կա այդ արտահայտությունը։ Պիտի ասեմ հետևյալը, որ Թուրքիայի ներկայացուցիչների հետ սա իմ շփումների ամենազարմանալի հատվածն է ինձ համար, որովհետև ամենատարբեր ներկայացուցիչների ընթացքում երևի նաև այդ տարածաշրջանային տենց սովորություն կա, մենք բանակցությունների, դիվանագիտական քննարկումների ընթացքում անընդհատ մեր ժողովրդական առածներին հղում ենք անում։ Արդեն չչափազանցնեմ, երևի գոնե 3-4 դեպք եղել է, երբ Թուրքիայի ներկայացուցիչները հետ զրույցում կամ ես եմ ասել, ասել եմ, որ Հայաստանում այսպիսի առած կա եւ մեջբերում եմ արել, եւ Թուրքիայի զրուցակիցը ասել է, գիտեք ինչ, մեր մոտ էլ տենց ասացված կա, կամ Թուրքիայի ներկայացուցիչն է ասել, մեզ մոտ ասում են, ես էլ ասել եմ, բայց գիտեք ինչ, մեզ մոտ էլ են այդպես ասում։ Հիմա ես շատ զարմացա, երբ որ դուք հենց առաջին բառերը խոսեցիք, խոսեցիք նրա մասին, որ ձեր մոտ ասում են, որ ջուրը փոքրին, խոսքը մեծին։ Սա արտահայտություն է, որ Հայաստանում լայնորեն տարածված է եւ ես այս արտահայտությունը լսել եմ մեր մեծերից հազարավոր անգամներ եւ ես ինքս էլ արդեն լինելով դառնալով ծնող եւ մեծի կարգավիճակում տարիքով ինքս էլ հազարավոր անգամներ օգտագործել եմ մեր երեխաների հետ շփումներում։ Եթե սա կընկալվի որպես ուղերձ, կարծում եմ բավականին լավ ուղերձ է։ Շնորհակալ եմ շատ։